շատ կարևոր է վերադարձված գույքերի հետագա ճակատագիրը։ Այս օրինակ առավոտյան ես մի տարօրինակ նամակ եմ ստացել քաղաքացուց, ով ասում է, որ այն գույքը, որը վերադարձվել է համայնքին, հիմա իր ունեցած տեղեկություններով համայնքը ուզում է էլի հատկացնի այն մարդուց ումից վերցվել է։ Ես իհարկե նամակը վերահասցեագրել եմ, սա պետքա մենք մեխանիզմներ ունենանք, որ բացառենք, թե չէ ինչքան ենք անընդհատ իրանք տալու են, մենք հետ ենք բերելու, իրանք տալու են, մենք հետ ենք բերելու, սենց չի լինի։ Երկրորդը, քանի որ գույքի ծավալները մեծանում է, պարոն Խաչատրյան, ես կարծում եմ, որ մենք մի պլատֆորմ պետք է ունենանք, որտեղ որը ամբողջը գույքերը կառավարենք այդ տրամաբանությամբ։ Որովհետև եթե հիմա այգին արդեն դե յուրե վերադարձվել է, շատ կարևոր է, որ շատ արագ այնտեղ բարեկարգման աշխատանքներ տեղի ունենան, որովհետև մենակ այն չլինի, որ փաստացի վերադարձա, սկզբունքային հարց է, դա բոլոր առաջնահերթությունների առաջնահերթություն պետք է դառնա հանրային տարածքները։ Իսկ այնտեղ մենք արդեն ունենք բնակարաններ, տենց տարածք, պետք է հասկանանք ինչ ենք անելու դա, ոնց ենք օգտագործելու եւ գուցե ինչ որ կարգ է պետք ընդունել կամ հայեցակարգ է պետք ընդունել, իսկ ավելի խոշոր բաները այդ արդեն մենք պետքա պարզավոր։ Հիմա օրինակ իհարկե տարբեր մեխանիզմներով են։ Հիմա ես սաուն անցում կատարեմ մեր հաշվառման խնդրին։ Օրինակ մենք այսօր ունենք մի քանի մեխանիզմներ։ Դրանցից մեկը ապօրինի գույքի բռնագանձման համակարգն է, որով արդեն օրինական ուժի մեջ մտած դատավճիռներ ունենք 2 հատ, մյուսը պետական եւ համայնքային շահերի պաշտպանության մեխանիզմն է, երրորդը ընթացիկ քրեական գործերով դատավճիռների արդյունքում։ Այս 3-ը պարզ է, բայց մենք ունենք նաեւ այլ մեխանիզմներ, որոնցով մասնավորապես լինում է, որ բանակցելով, ասենք այգիների դեպքում հատկապես վերադարձվում է համայնքին։ Դա ոչ միտեղ չի հաշվառվում։ Այստեղ մի հատ հաշվառման հարցն էլ պետք է հասկանանք, որովհետև այգիներ կա, որ տենց բանակցելով վերադարձվել են, այնտեղ այգիներում ներդրումներ արվել են, բայց մեր ոչ մի հաշվետվության, ոչ մի հաշվառման մեջ չի երևում։ Էս էլ է պետք անել։ Երկրորդը մենք հայեցակարգային առումով հիմա մենք ունենք կրիտիկական ենթակառուցվածքներ, այլ մեխանիզմներ էլ կան, որի շրջանակում հետի հետ կապված process-ներն ենք տանում, բայց կան նաև օրինակ խոշոր ձեռնարկություններ, որոնք պետք է վերադարձվեն, բայց մտածելով այդ խոշոր ձեռնարկություն, հետի պարագայում մենք հայեցակարգային մակարդակում կողմնորոշվել ենք, դա լինելու է պետական սեփականություն, որը հանձնվելու է հավատարմագրված կառավարման, այս պարզ է, բայց արտադրական ձեռնարկություններ, որոնք կլինեն, ես չեմ կարծում, որ մենք դա պետքա պահենք կառավարման ներքո, որտեղ խնդիր կլինի, դա պետքա մենք թափանցիկ մրցույթներով մասնավորեցնենք անպայման։ Իհարկե կառավարության որոշակի տնօրենների խորհրդում տեղ ունենալու համար ինչ որ բաժնեմաս մենք կարողանանք պահել։ Այսինքն սրանք հարցեր են, որոնց շուրջ մենք պետքա կողմնորոշվենք եւ դասակարգենք եւ գնանք առաջ, բայց այստեղ գալիս է հաջորդ կարևոր հարցը, որի հետ կապված երեք քննարկում ենք ունեցել, առաջիկա մեր անելիքները։ Կառավարության ծրագրում նախատեսում ենք ունենալ, թե ինչ, ներողություն, մի հատված, որ վարձակալությունից փաստացի սեփականաշնորհում դե յուրե վարձակալությունից վերադարձվող արդեն հազարավոր նույնիսկ հեկտարներով տարածքներ կան, այս էլ մեր հաշվառումներով պետք է ինչ-որ ձևով հասկանանք ոնց է, այսինքն դե յուրե սեփականաշնորհված չէր, բայց ասենք 100 տարով վարձակալության էր տված ինչ-որ չնչին կոպեկներով, դա էլ է ապօրինի գույքա, որը մենք վերադարձնում ենք, այդտեղ էլ պետք է հասկանանք ինչ պետք է անենք։ Հիմա առաջիկայում մենք կառավարության ծրագրի մեջ ուզում ենք մեր առաջ խնդիր դնենք եւ իմ պատկերացումն է նա, որ այս մեխանիզմներով 2026-ից 2031 թվականը պետք է շուրջ $2 միլիարդ գույք վերադարձվի։ Ես սա իրատեսական եմ համարում ինչու, որովհետեւ մենք նախորդող շրջանում երեք այդպիսի հարց հնչեց, որ նախորդ 8 տարում ինչքան ենք վերադարձրել, հաջորդ 8 տարում ինչքան ենք վերադարձրել։ Ես այդտեղ հարցին չեմ վերաբերվում զուտ դե յուրե, ես հարցին վերաբերվում եմ դե ֆակտո, որովհետև հիմա մեր վերադարձած գույքերի մեջ օրինակ չկային, որ մենք հիմա Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում փայաբաժին ունենք եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց նաեւ ուրիշ խնդիր կա, որ ըստ էության
ապօրինի գույքի բռնագանձման համակարգի առաջին վճիռա թե դատավճիռա թե դատավճիռ թե վճիռ Վճիռ բան վարչապետ։ վճիռ առաջին վճիռը օրինական ուժի մեջ մտել է 2026 թվականին թե 25-ի վերջում։ Մենք երկու վճիռ ունենք օրինական ուժի մեջ մտած, պարոն վարչապետ, 2025 եւ 2026 թվականներին։ Այսինքն առաջինը 25-ին է մտել, այսինքն այդ համակարգը լիարժեք նոր սկսել է գործել, որովհետև գիտեք, այդ ընթացքում սահմանադրական դատանի որոշում եղավ, որոշակի փոփոխություններ եղան, այսինքն դա նորմալ է, որ հիմա իրականում նոր սկսելու է լիարժեք այդ համակարգը գործել, եւ մենք խնդիրը Տիկին Վարդապետյան ձևակերպում ենք հետեւյալ կերպ։ Իհարկե դա միայն դատախազության մասով չի եւ քննչական մարմինների մասով չի, որովհետեւ այն մյուս մեխանիզմներն էլ կառավարությունը այլ լծակներ էլ ունի։ Մենք խնդիրը ձևակերպելու ենք հետեւյալ կերպ։ 2026-ից 2031 թվականը 2 միլիարդ դոլարի ապօրինի օտարված գույք պետքա վերադարձվի Հայաստանի Հանրապետությանը կամ համայնքներին։ Սա շատ իրատեսական խնդիր է, առավել եւս այն process-ները, որ մենք ընտրություններից հետո տեսնում ենք եւ նաեւ հանրության շատ հստակ պահանջ կա ձևակերպված, ես ուզում եմ նաեւ հանրության շնորհակալություն հայտնել այդ համբերատարության համար, չնայած այդ ձգձգումները մեզ նույնքան են նյարդայնացրել, ինչքան հանրությանը, բայց այնուամենայնիվ մեխանիզմները գործարկված են։ 26-ից 31 թիվը 2 միլիարդ դոլարի գույք պետքա վերադարձվի պետությանը եւ համայնքներին այս բոլոր մեխանիզմների գործարկմամբ։